Ձորջան, շնորհակալ եմ բոլորի եղածովի կապակցությամբ, մեզ համար դա միշտ եմ նաև եղածով, հարյուրավոր տարիներից հետո պատմությունների ցեղասպանության մենք կարողացանք 90-ականներին ունենալ հաղթանակ, և այդ հաղթանակի պատմական նշանակությունը և կարևորությունը երբեք էլ չի կորի, ինչ եմ այդպես վստահ ասում, որովհետև ամենակարևոր բանը, որ մենք որպես ցուցադրեցինք 90-ական թվականներին, այն էր, որ մենք կարող ենք, մենք ոսված ազգ չենք, մենք պարտված ազգ չենք, մենք կարող ենք հաղթել, իսկ կարող ենք հաղթել, երբ որ ունենում ենք ճիշտ քաղաքական միտք, երբ որ ունենում ենք, երբ որ ընտրում ենք ճիշտ ռազմավարություն, և սա ամենակարևոր դարը 90-ական թվականների, եթե սխալ քաղաքական միտք ես ունենում, եթե ունենում ես սխալ ռազմավարություն, պարտվում ես, ունենում ես ճիշտ ռազմավարություն, հաղթում ես, սա նշանակում է, որ ամեն ինչ գտնվում է իրականում մեր ժողովրդի ձեռքում, և գալով այստեղ մեր հարգանքի թուրքը մատուցելով մեր բոլոր հարկարակների համար ժողված զինվորներին, մարդկանց, մենք վերահաստատում ենք մեր կամքը, մեր գերեզմանությունը, և ասում ենք նաև այն, որ մենք նորից կարող ենք դառնալ պաշտական ժողովուրդ։ Պարոն Զուրաբյան, հակը այսօր միանալու է Գիլյանցից մեկնարկած շարժման անվտանգության հրապարակում։ Ես Ազատության ռադիոկայանի ուղղված հարցազրույցում արդեն պատասխանել եմ, այսին, որ ընդհանրապես մենք ես համար միանալ որևէ նախաձեռնության կամ շարժման գաղափարը գոյություն չունի։ 1988 թվականից սկսած մեր անկախ պետականության սկզբից ի վեր, գիտեք, մենք ամենամեծ ցույցերի ամենամեծ շարժումներ ենք 88-ից մինչև 91 թիվը, 2008-ից մինչև 2015 թիվը, մենք շատ շարժումներ ենք ղեկավարել, բայց միշտ եղել է նույն մոտեցումը, որ եթե մենք նախաձեռնում ենք շարժում, եթե մենք հեղինակ ենք շարժման կամ համահեղինակ, ինչպես օրինակ եղավ 1918 թվականին հրաշալի քարյակի հետ շարժման, եթե մենք հեղինակ ենք կամ համահեղինակ, մենք բնականաբար ղեկավարում ենք շարժումը, և ժողովրդին կոչ ենք արել միանալ այդ շարժմանը, և պատասխանատվություն ենք տրել մեր որոշումների համար, մեր ռազմավարության համար, տվյալ դեպքում ինչքան էլ մենք համակրենք այն ողոքին, որը իսկապես լուրջ հիմքեր ունի, սա պետք հասկանանք, սրա հիմքը համազորդական ողոքն է, այն անգլուխ միակողմանի անռազմավար քաղաքականության, որ այսօր տանում է Հայաստանի իշխանությունները, սա ընդհանուր բողոք է, մենք էլ ենք բողոքում, մասակներ են բողոքում, ամեն մեկ է իր տեսակետից, այսինքն Փաշինյանի վարած քաղաքականությունը ամեն մեկը տարբեր ձևի է քննադատում, եթե ինձ հարցրեք, ես կարող եմ ասել, մենք ոչ ենք ինչ տեսակետից քննադատում, բայց քանի որ մենք չենք համահեղինակ, բնականաբար ես չեմ կարող իրենի համար կոչանել, ժողովրդին միանալ, կհետևենք այդ շարժմանը։ Ուսումնահանրապետին ես կարծում եմ սենց է, մենք կարևոր ուղղություն ենք, հուսալցական ուղղություն հանրահավաքի հետ կապված, կամ ընդհանրապես այդ շարժման տակտիկայի հետ կապված, ամեն մեկը իր անհատական ուղղությունը կկատարի։ Իսկ առաջիկայում հայտարարություն չի կարող բացառվել, եթե մենք քաղաքական ենք, հնարավոր է որոշակի զարգացումների դեպքում մենք նպատակահարմար համարենք հայտարարությամբ հանդես գալ, այս պահին հայտարարություն չկա։ Քաղաքական պահանջներ չեն դիտում այս շարժման, դա էական է, որ երևում է, որ հայ ժողովուրդը քաղաքական դեմքերից կախված է։
փոխել է։ Հիմա ճարտարապետը միանում են մարդիկ տարբեր ճարտարական ուղղությամբ։ Այստեղ էական է, եթե չկա ճարտարական ուղղությամբ, ինչ որ բոլոր լուծումները իրացի ճարտարական են։ Չի կարող չունի։ Չէ։ Չի կարող չունի։ Առանց ինչ է։ Այսինքն եթե շարժում է, թե նախաձեռնությունը, եթե մարդիկ ուշ են գալիս փողոց, պահից պետք է ձևակերպվի քաղաքական օրաթերթը, գործողությունների ծրագիրը, դա չի կարող չլինել։ Բայց ասում եմ, մենք այդ ձևավորողների մեջ չենք, կամ ձևակերպողների մեջ չենք։ Եվ չենք էլ կարող հավատել ուրիշի փոխարեն որոշումներ ընդունել։ Բայց ասում եմ, չի կարող այդպես լինել, որ մեր ցանկացած ժողովրդին հավատեն, եւ չլինի գործողությունների ծրագիր, չլինի քաղաքական օրակարգ։ Ո՞ր հետքի կարող է իշխանությունը համարել, որ այլոց հեռանալու պահ է։ Հրապարակի մարդաշատությունը մենք իշխանությունը վաղուց պետք է համարել, որ հեռանալու պահ է, որոնք ոչ թե կլոնական, ես նկատում եմ, որ ասում եմ, հրաժարվում եմ, քանի անգամ հրաժարվել եմ, ամենահրաժարվողը ես եմ, բայց չէ, նա տապալել է ամեն ինչ, նա տապալել է խաղաղությունը 2019 թվականին, երբ որ Մինսկի խմբի համանախագահությունը սեղանին էր դրել մի լուծում, խաղաղ լուծում, որով Լեռնային Ղարաբաղը գումարած քելբարձի ուղղաչինը մնում է հայկական վերահսկողության տակ։ Մենք ի վերջո եկել ենք, հասել ենք պոտրաստ դաշտակի առաջ, նստել ենք, երբ որ մեզ ռազմական շարտաշուշ պահանջում են զիջումներ, ընդ որում պարզել չի, ու ինքն էլ չի ասում, որ ասենք այս զիջումները անելուց հետո մենք ունենանք խաղաղություն, չի ասում, ասում չէ, ես երբ չեմ երաշխավորել, ասենք սա ի՞նչ քաղաքականություն, ուր տանող քաղաքականություն։ Բնականաբար որ այս բողոքը հասունացել է հայ ժողովրդի մեջ, այլ հարց է, ողքի ալիքը ճիշտ կտանեն այսօրվա կազմակերպիչները, սխալ կտանեն, դա վճռվելու է այս օրերին, այսօր, վաղը, մյուս օրը։ Պարոն Զուրաբյան, ի՞նչ է կարծում, ի՞նչ խնդիր կլուծի շարժումը։ Ասեք, զուգահեռ երկու հարց տվեցի, ես չկարողացա։ Ի վերջո շարժման մասին եք խոսում, տարաջողը կարծում եք մեզ բոլոր քաղաքացիների ժամերը պայքարի եւ ընդհանուր պայքարի միջի վերջ պայքարելու եւ իշխանության գործողությունները ինչպես է կարող այս օրերին, որովհետեւ ասում են, որ դրվիժի կարող է հասնել։ Ասեք, դժգոհությունը շատ մեծ է, ժողովրդի զանգվածային ընդվզման նախադրանները շատ մեծ են, ամեն ինչ կախված է այսօրվա նախաձեռնողներից, այսօրվա կազմակերպիչներից, ամեն ինչ կախված է նրանց քաղաքական ուղերձներից, նրանց քայլերից, եթե ճիշտ ուղերձներ ներկայացվեն մեր ժողովրդին, դիտեք, միայն իշխանապողության պահանջը չի, ճիշտ ուղերձը նաև ինչն ես քննադատում, օրինակի համար, դու ինչի համար ես քննադատում Նիկոլ Փաշինյանին, ասենք եթե մի ինչ որ մյուս կարա գա, ասի եկեք գնանք Վիլսոնյան Հայաստանը վերականգնենք, ու դու որ այդ հարցը չես դնում, մենք դրա համար քեզ քննադատում ենք, կամ ասենք այն ինչ որ արեց պարլամենտական ընդդիմությունը, ասած 93 թվականի ճակատային գծով եկեք հանանենք, սահմանազատում անենք, դա հիմարություն է, եթե այդ տեսակետից պետք է սկսեն քննադատել Նիկոլ Փաշինյանին, դրանով մենակ ուժեղացնեն։ Հակառակը, եթե խոսքը գնա նորմալ, ռեալիստական ինչ-որ պահանջների մասին, օրինակի համար, որ մերժելով այս անգլուխ հատվածային սահմանազատումը, ասենք առաջարկեն ամբողջական սահմանազատում, բայց չմերժեն սահմանազատման գաղափարը կամ Ադրբեջանի հետ հաշտության գալու գաղափարը, եթե մոտեցումները դա լինեն, դա կհավաքի ժողովուրդ, դա կհավաքի քաղաքացիներ, որովհետև մարդիկ կզգան, որ ասենք իրենց առաջնորդումը մի ուժ, որը իրատեսական նպատակներ է դրում և չունի արկածախնդրական մի օրակարգ։ Ասում եմ, ամեն ինչ կախված է իրենցից, ճիշտ քննադատություն, ճիշտ
մեսիջներ, ճիշտ գործողությունների ծրագիր, ճիշտ քայլեր, մեկը մյուսի հետևից տրամաբանված, եթե ամեն ինչը ճիշտ արվի, շատ շատ մեծ հավանական է, շատ շատ հավանական է, որ կարելի է հասնել արդյունքների։ Բայց ասում եմ, դա ոչ մի երաշխավորություն չի կարող։ Սակայն քաղաքականություն, սկալ ռազմավարություն եւ դուք ունենաք շատ ներողություն վիճակ։ Եթե կարող ենք ասել, որ ՀԱԿ-ը չի հայտնի միջապարտությունների վերաբերյալ, ընդդեմությունների վերաբերյալ ուրիշ լուծում չկա։ Միայն ընդդեմությունները պետք է լուծեն հարցերը։ Դե հա, եթե մի իշխանություն իրան լրիվ սպառել է եւ նրա իշխանավարության շարունակությունը մեծ արխավիրքներ է խոստանում հայ ժողովրդի համար, այդ ժողովրդի հեռանա, բայց այդ դեպքում ով դի կազմի իշխանությունը, դա ընդի որոշի ժողովուրդը, իհարկե պետք է լինեն ընտրություններ։ ՀԱԿ-ը կարող ենք ասել, եթե չի միանում շարժման, ապա գոնե առնվազն աջակցում է շարժմանը, որտեղ նույն երրորդ նախագահի առաջնորդված ուժից նման ձևակերպում են տալիս։ ՀԱԿ-ի դեպքում աջակցություն գոնե հրապարակավ հայտնում եք։ Ես շատ պարզ ասացի։ Մենք ունենք շատ կոշտ քննադատություն Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքացի։ Այդ ամենով ներկայացնում ենք, այնպես չի, որ ինչ-որ մեկը ցածում է։ Հա, ներկայացնում ենք։ Եվ մենք իհարկե համերաշխ ենք ընդհանուր հողոքի ալիքի հետ, այդ կապակցությամբ։ Հա, բայց ասում եմ նորից, ամեն ինչ կախված է այդ քաղաքական մեսիջներից եւ ծրագրից։ Հիմա դուք ասում եք միանալ, ես ասում եմ մեր բառապաշարում հայ ազգային կոնգրեսի, որը հայոց համազգային շարժման, Ղարաբաղ կոմիտեի քաղաքական, ասենց ասեմ, ժառանգորդը եւ իրավար ժառանգորդը, մեր բառապաշարում միանալ բառ չկա, մենք կամ առաջնորդում ենք ժողովրդի շարժումը, կամ հետևում ենք ուրիշի առաջնորդած շարժմանը եւ տալիս ենք մեր գնահատականները ըստ պատշաճի։ Այդ հարցը չէ, ես պարզապես կոնկրետ աջակցության մասին հրապարակավ հայտնեք, որ աջակցում եք շարժմանը։ Հիմա կներեք այն քննադատությունը, որ մենք ներկայացնում ենք Փաշինյանի վարած քաղաքականության նկատմամբ, իր սխալները կատարած ամբողջ դիվանագիտական, թեկուզ հենց միայն է սահմանազատման գործընթացը, դա աջակցում է, թե մենք գալով խանգարում ենք։ Չէ, մենք կոնկրետ իրավիճակի մասին ենք խոսում, կոնկրետ շարժման, արդյունքը։ Ես ասում եմ, շատ կոնկրետ բաների մասին խոսում։ Իվերչո, այս շարժման գլխավոր առիթը դա այդ հատվածային սահմանազատումն է, չէ՞, ուրիշ բան չի։ Այդտեղի ծնվեց այդ բանը։ Ինչ խնդիր։ Այս հարցում մեր քննադատությունը եւ մեր դիտումը միանշանակ է։ Մենք համարում ենք, որ դա օրցանարար քաղաքականության հետևանք է, այն հատվածային սահմանազատման վիճակը, որի մեջ մենք հայտնվել ենք, այդ շանտաժներին, ադրբեջանի շանտաժներին ենթարկվելու այս վիճակը, որի մեջ հայտնվել ենք, եւ բնականաբար դրա դեմ բողոքում ենք։ Հələ իմ կարծիքով ամենալավն է մենք ենք քննադատում, ու ամենաճիշտը, ու ամենահիմնավորված։ Շարժումը կարող է խնդիր լուծել։ Ասացի, այդ հարցին եմ պատասխանել, եթե ճիշտ մեսիջներով գնա, եթե ճիշտ մարդկանց հանի հարթակ, ասենք այդտեղ էլ շատ զգայուն լինեմ։ Եթե թողնելու են մարդկանց, որոնց չի ընդունում, ուրեմն անմիջապես կլինեն անհաջողություն։ Հիմա տեսնում եք նման մարդիկ այդ շարժման կողքին կանգնած։ Ես պայն ես չեմ տեսնում հարթակում, առայժմ այնպես ձևավորված ինչ-որ հարթակ չեմ տեսնում, որ անգամից ասեմ ինչ-որ գնահատական է։ Բայց ասում եմ, եթե այդ նույն հարթակը սխալ ձևավորվի, դա խնդիր է։